Արդեն երկրորդ օրն է, ինչ Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղն ապրում է սարսափի, անհանգստության ու սպասման մեջ։ Փոքրիկ Տիգրան Հովհաննեսովը, որը 3 տարեկան է, դեռ չի գտնվել։ Նրան փնտրում են ամենուր, անտառներում, գետի ափին, ձորերում, նույնիսկ գյուղից դուրս ընկած տարածքներում, բայց այս պահի դրությամբ Տիգրանի գտնվելու վայրը դեռևս մնում է անհայտ։ Այսօր նոր հանգամանք դարձավ հայտնի։ Ծափաթաղցիներից մեկը Արմլուրի եթերում պատմել է, որ Տիգրանի ընտանիքի անդամներն այս պահին տանը չեն, նրանք հրավիրվել են Սևան, որտեղ նրանց հետ անցկացվում է հարցաքննություն։ Պաշտոնական աղբյուրները դեռ չեն մեկնաբանել այս տեղեկությունը, սակայն այն արդեն տարածվել է գյուղում։ Գյուղացիները տարբեր վարկածներ են բարձրաձայնում, իսկ ոմանք պարզապես լռում են, չցանկանալով ավելացնել լարվածությունը։ Ներքին գործերի նախարարությունից հաղորդում են, որ որոնողական աշխատանքները շարունակվում են, ներգրավելով ավելի քան 300 ծառայող։ Օգտագործվում են դրոններ, ամենագնացներ, կինոլոգիական խմբեր, սակայն կամավորներից ոմանք նշում են, որ գյուղից քիչ մարդիկ են մասնակցում որոնումներին, ինչը նրանց տարօրինակ է թվացել։ Արմլուրի եթերում կամավորներից մեկն ասում է, որ նրանց համագյուղացիները քիչ են մասնակցում որոնումներին, ինչը տարօրինակ է թվում։ Այս խոսքերը նոր հարցեր են առաջացնում, ինչ է իրականում կատարվել, ինչու են գյուղացիների մի մասը կարծես խուսափում մասնակցել որոնումներին, հոգեբանական շոկի, վախի, թե ինչ-որ բան գիտեն և չեն ցանկանում խոսել։ Փոքրիկ Տիգրանի անհետացումը տեղի է ունեցել աննկատ, բառացիորեն տան բակից։ Անգամ փորձառու փրկարարներն են նշում, նման դեպքերն ամենադժվարներից են, երբ երեխան չի հեռացել մեծ տարածություն, բայց միևնույն ժամանակ ոչ մի հետք չկա։ Հարցեր են կուտակվում, որոնց պատասխանները դեռ չկա։ Ինչպես կարող էր 3 տարեկան այդքան արագ անհետանալ։ Արդյոք ինչ-որ մեկը տեսել է նրան վերջին անգամ, և եթե այո, ինչու է այդ մարդը լռում։ Տեղեկություններ կան, որ նախնական վարկածներից մեկը կարող է լինել մարդու միջամտությունը, բայց այս պահին իրավապահ մարմինները որևէ պաշտոնական հաստատում չեն տվել։ Գյուղում, սակայն, լռությունը դարձել է ծանր և կասկածելի։ Ամեն ինչ կարծես փաթաթված է գաղտնիության մեջ, ոչ ոք ոչինչ բացատրել չի կարող, բայց բոլորս զգում ենք, այստեղ պարզապես երեխայի կորուստ չէ, այստեղ մի բան սխալ է, ասում է տարեց մի տղամարդ։ Գյուղը շարունակում է ապրել սպասումով։ Մայրիկը, որը 3 նշում էր ծննդյան օրը, այսօր լուռ նստած է, ձեռքին Տիգրանի նկարը, ամեն խոսք նրան ցավ է պատճառում, բայց նա շարունակում է սպասել հույսով։ Գեղարքունիքում արդեն ցուրտ է, գիշերը ջերմաստիճանն իջնում է մինչև +1 աստիճան, և փրկարարները մտահոգված են, ժամանակը նրանց դեմ է աշխատում, անտառների լռությունը վախ է ներշնչում, կարծես ամբողջ բնությունը սպասում է նույն հարցի պատասխանին՝ ուր է Տիգրանը։ Եթե նույնիսկ հրաշք պետք է լինի, թող այս անգամ լինի հենց սա, թող գտնվի, թեկուզ վաղը, թեկուզ հոգնած, բայց ողջ, ասում է փրկարարներից մեկը։ Հիմա Ծափաթաղում ամեն մարդ իր ձևով է փնտրում, ոմանք իրականում դաշտերում, մյուսներն իրենց մտքերի մեջ, բայց հարցերն ավելի են շատանում, քան պատասխանները։ Ինչ են թաքցնում նրանք, ինչու ընտանիքը հանկարծ հարցաքննության է կանչվել, և ինչու հենց իր ծննդյան օրը մորը բաժին ընկավ ամենածանր փորձությունը՝ մանուկ որդու անհետացումը։ Այս պահին պատասխան չկա, միայն հույս կա, հույս, որ գիշերվա այս մութ գծի մյուս կողմում դեռ հնարավոր է հրաշք, և գուցե վաղը լույսը բացվի Տիգրանի ժպիտով, բայց այժմ որևէ հետք, որևէ բան, որը ցույց կտա, թե ինչ է պատահել փոքրիկ Տիգրանի հետ, դեռևս չկա։ Արդեն 3-րդ օրն է, ինչ փնտրում են 3-ամյա Տիգրանին։ Հիշեցնենք, ոստիկանությունը հոկտեմբերի 27-ին ժամը 18:00-ի սահմաններում հաղորդում է ստացել, որ Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղի բնակիչ 2022 թվականին ծնված Տիգրան Հովհաննեսովը ժամը 16:30-ի սահմաններում կորել է։ Ներքին գործերի նախարարությունից առավոտյան հայտնել էին, շարունակվում են 3-ամյա Տիգրան Հովհաննեսովի որոնողական աշխատանքները։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը և փրկարար ծառայությունը շարունակում են Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրան Հովհաննեսովի որոնողական աշխատանքները։ Ժամը 10-ի դրությամբ աշխատանքներին ներգրավված են ներքին գործերի նախարարության ոստիկանության 100 և փրկարար ծառայության 212 ծառայող։ Աշխատանքներն իրականացվում են 7 ուղղությունով, օգտագործվում է 6 ամենագնաց տեխնիկական միջոցներ, որոնումներին մասնակցում են նաև Ծափաթաղ գյուղի մերձակա բնակավայրերի բնակիչները և մարզի տարբեր բնակավայրերից կամավորներ։ Կոչ ենք անում զերծ մնալ չճշտված տեղեկություններ տարածելուց, հետևել միայն պաշտոնական
տեղեկատվությանը, անհրաժեշտության դեպքում կտրվի լրացուցիչ իրազեկում, ասված էր հաղորդագրության մեջ։ Սպուտնիկ Արմենիային էլ ՀՀ Քննչական կոմիտեի մամուլի ծառայությունից հայտնել է, որ ընտանիքի բոլոր անդամների հետ հոգեբանների մասնակցությամբ անհրաժեշտ քննչական գործողություններ են իրականացվում։ Նշենք, որ հարցաքննությունը թույլատրվում է ցանկացած տարիքում, եթե հոգեբանը հայտնում է, որ նրանք ադեկվատ են ու ի վիճակի են հարցերի պատասխանել։